Հայաստանը Թուրքիային է հանձնել Քուրդ երկու զինյալների։ Սեպտեմբերի 24-ին քրդական ամբողջ մեդիան ողողված էր այս օրինակ գրառումներով։ Լեհենգ և Ալիշեր գաղտնանունները կրող Աթիլա Չիչեքն ու Հուսեն Յլդրիմը, որոնք Թուրքիայում արգելված քրդական աշխատավորական կուսակցության, ՊԿԿ-ի ռազմական թևի, քրդական ժողովրդական պաշտպանության ուժերի անդամներ են ու պայքարել են սեփական ժողովրդի ազատագրության համար թուրքական բռնատիրության դեմ, Հայաստանից հանձնվել են Թուրքիայի ազգային հետախուզական կազմակերպությանը։ Մարդ Կամովի Թուրքիայի հանրապետության իրավազորությանը հանձնվելու ռեժիմում չէր հայտնվի։ Սա բացառում ենք։ Հետևաբար Հայաստանի իշխանությունները ամենայն հավանականությամբ, քանի որ հակառակը նաև մեզ հայտնի չէ, հանձնել են երկու օտար երկրի քաղաքացիների։ Քրդական ժողովրդական պաշտպանության ուժերից հայտնում են, իրենց զինյալները հայկական կողմ են անցել 1 տարի առաջ։ Հայաստանի սահմանի մոտ հերթապահություն իրականացնելիս դեմարդեմ հայտնվել են Հայաստանի սահմանապահների հետ ու միջադեպից խուսափելու համար իջեցրել են զենքերը։ Նրանք շրջանցելով Հայաստանի պետական սահմանների մեղրի անցակետը, անցել են Արաքս գետն ու առանց սահմանված փաստաթղթերի եւ պատշաճ թույլատվության հատել Հայաստանի սահմանը, Իրանից մտնելով Հայաստան։ Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանում ցուցմունքներ են տվել, նշել, որ քրդական բանվորական կուսակցության անդամներ են թուրքերի դեմ զինված եւ գաղափարական պայքար են մղում։ Իսկ իրենց մոտ գտնված զենքն ու զինամթերքը ոչ թե մտադիր են եղել օգտագործել ահաբեկչության համար կամ փոխադրել Հայաստանի տարածքով, այլ գաղափարական պայքարի բաղադրիչ են։ Առանց դրանց իրենք չեն կարող պայքարել թուրքերի դեմ։ Քրդական ժողովրդական պաշտպանության ուժերի տվյալով այս տարվա փետրվարի 23-ին Հայաստանի դատարանը նրանց ազատ է արձակել, բայց դրանից հետո հատուկ ծառայությունները նրանց նորից բռնել են, հանձնել Թուրքիային։ Քրեական հետապնդման ենթարկված մեր ընկերները 2022 թվականի փետրվարի 23-ին Հայաստանի վերաքննիչ դատարանի որոշմամբ միջազգային իրավունքի եւ Հայաստանի օրենքների համաձայն պետք է ազատ արձակվեին։ Սակայն առևանգվեցին եւ կալանվեցին հայկական հետախուզության կողմից։ Լեհենը եւ Ալիշերը մոտ 1 ամիս առաջ հայկական պետության կողմից հանձնվել են թուրքական պետությանը։ Հայաստանի քրդական համայնքի ղեկավար Իշխող թիմի կազմում ազգային ժողովի падգամավոր դարձած Ենիաս Հասանովը սխալ է համարում քուրդ հեղափոխականներին Շնամի Թուրքիային հանձնելը։ Թուրքիան դարերի շարունակ ցեղասպանությունը ենթարկել հայ ժողովրդին, 40 տարուց ավել ցեղասպանությունը ենթարկում քուրդ ժողովրդին։ Եվ ես բոլորիս ելնելու, ես ուզում եմ դինի փաստեր, միջազգային օրենքներ, Հայաստանը եթե հանձնած լիներ, պետք է ասել, հայտարարել, որ այս միջազգային օրենքով մենք իրավունք ունենք արտահանձնել Թուրքիային կամ ինչ-որ պետության։ Հայաստանի անվտանգության ծառայությունը ու արդարադատության նախարարությունից հերքում են, որ առնչություն են ունեցել Աթիլա Չիչեքի ու Հուսեն Յլդրիմի հանձման հետ։ Սահմանադրագետ ընդդիմադիր պատգամավոր Արամ Վարդևանյանի խոսքով անվտանգության ծառայությունը իրավասություն չունի իրականացնելու օտարերկրյա անձանց հանձնում, այն կարող է երկու տարբերակով տեղի ունենալ։ Արդարադատության նախարարության կողմի ամ երբ դեռևս չկա օրինական ուժի մեջ մտած դատավճիռ եւ ինչ որ իմաստով մենք գտնվում ենք դեռևս այլ ռեժիմում դատավարական, այդ դեպքում բացառիկ լիազորության ոշտվածը մեկ այլ մարմին, տվյալ դեպքում դատախազությունը, որից որևէ հայտարարություն առնվազն մենք չենք տեսել։ Վարդևանյանի խոսքով Հայաստանն ու Թուրքիան չունենալով դիվանագիտական հարաբերություններ, բայց լինելով Եվրոպայի խորհրդի անդամ երկրներ, կաշկանդված են մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայով։ Հետևաբար Հայաստանը կարող էր հանձնել, բայց նաև հաշվի առնել, որ տվյալ անձինք կարող են հանձնվող երկրում խոշտանգվել։ Վարդևանյանի համար անհասկանալի է, ինչպես Հայաստանի կողմից հաշվի չի առնվել այս սպառնալիքը։ Հանձնումը պետք է գիտեք ինչ աստիճան բծախնդրորեն վերլուծվեր եւ ինչ հիմքեր պետք է լինեին դա բավարարելու համար, որ նաեւ միեդի այս նախադեպային որոշումների հետ հակասության մեջ չմտնեին։ Հայաստանի Հանրապետությունը եւ Թուրքիան Եվրոպայի խորհրդի անդամ երկրից լինելով վավերացրել են համապատասխան կոնվենցիան հանձնելու գործընթացի վերաբերյալ։ Այսինքն ռեժիմը կարող էր այդ իմաստով գործել, բայց իհարկե այդտեղ նաեւ մշտապես կարևոր են դիվանագիտական հարաբերությունները, որովհետեւ սոսկ լինելով այդ կոնվենցիայի անդամ, դա դեռ բավարար չի։ Թուրքիան հպարտությամբ հայտնում է, որ տարիներ շարունակ որոնվող երկու քրդերը իրենց ձեռքում են, գաղտնի հետախուզական գործողության արդյունքում։ Թուրքական լրատվադաշտում Հայաստանի կողմից հանձնելու մասին ոչինչ չի նշվում։ Անինա Հապետյան, Երկիրն Այսօր։